Հարյուր տարի առաջ Հայաստանի Հանրապետության օրերուն քաղաքական և հասարակական կյանքի վրա մամուլի դերը եղած է առանցքային։ Հանրապետության տարածքի մեջ գործող կուսակցությունները ունեցած են իրենց պարբերականները։ Հայաստանի երկու վարչապետ եղել է իմ գործընկերը, լրագրող է եկել, մեկը եղել է Սիմոն Վրացյանը, մեկը Նիկոլ Փաշինյանն է։ Մարդիկ ինչ են մտածել, ինչ են քննարկել, ինչ զգացմունքներ են ունեցել, ինչ քաղաքական զարգացումներ են այդ պահին իրենց երկրում եղել, այդ բոլորը մամուլում է արտացոլված։ Շատ հետաքրքրական դերակցություններ, որոնց աղբյուրը մամուլն է, մեծ գործիչներու, պետական գործիչներու հիշողությունը չեն։ Այն խորությունը, որ ունեն այդ խմբագրականները, ուղղակի միայն և միայն դրական նախանձ է առաջ բերում, թե 100 տարի առաջ ինչպես էին մտածում հայ քաղաքական գործիչները։ 1918-ի հուլիս 19-ին, այսինքն անկախության մոտ 1.5 ամիս հետո հազիվ իմացել էին, և լրատվություն եղած էր խմբագրականի ձևով, հայերը անկախ։ Դասական իմաստով այն ժամանակ լրագրողներ չկային այսօրվա իմաստով։ Այն օրերի ամենահայտնի լրագրողներից մեկը Սիմոն Վրացյանն էր, ով մի քանի թերթեր էր հրատարակում։ Կուսակցական դեմքերն էին հիմնականում լրատվամիջոցներում գրում։ Իհարկե, նաև նշանավոր դեմքերն էին ժամանակի հոդվածներ գրում մեր գրողները, հրապարակախոսները, գուցե նաև լրագրողներ եղել են, բայց լրագրող մասնագիտություն որպես այդպիսին ես այն օրերին քիչ եմ հանդիպում։ Ըստ Թաթուլ Հակոբյանին, մամուլը առաջին հանրապետության շրջանին բավականին զարգացած էր։ Իշխող կուսակցությունը, հայ հեղափոխական դաշնակցությունը ունեցած է մի քանի օրաթերթեր, նույնիսկ քյուղական, աշակերտական, ուսանողական թերթեր։ Մամուլ ունեցած են նաև օրվա մյուս հիմնական կուսակցությունները։ Այն օրերուն հիմնական ընդդիմադիր ուժը ժողովրդական կուսակցության ժողովուրդ օրաթերթը։ Ունեցած են նաև սոցիալիստ հեղափոխականները և այլ քաղաքական ուժերը։ Եթե դուք օրինակ ուզում եք գաղափար կազմել Հայաստանի առաջին հանրապետության մասին մամուլից, եւ եթե դուք կարդաք Հոյդա մամուլը, ձեր համար այլ պատկեր կլինի։ Բայց եթե դուք կարդաք ժողովուրդ թերթը դիմադիր, բոլորովին այլ պատկեր կլինի։ Հայաստանի ազգային գրադարանի տնօրեն Դիքրան Զարգարյանը տեղեկացուց, որ իրենց մոտ գտնվող և աշխարհի տարբեր համայնքներ հնցերք բերված հայկական մամուլի նմուշները թվայնացված, դեղաթրված են համացանց և անվճար մոտ կարելի է գործել աշխարհի ցանկացած տեղեն։ Ոմանց վիճակը շատ վատ է, քայքայված են։ Եղանակային պայմաններից, հրդեհներից, ավերածություններից, երկրաշարժներից, չգիտեմ, դեզդեն են գծված եղել իրենք, շպրտված անկյուններում։ Հիմա փորձում ենք հավաքել այդ ամենը։ Մարդիկ կան, ովքեր որ հասկանալով հարցի կարևորությունը, իրենց մոտ պահվող մամուլը բերում են ազգային գրադարանին են նվիրում։ Այնպիսի հարուստ հնարավորություն կուտա որևէ ժամանակաշրջանի որևէ միջավայրի պատմությունը ուսումնասիրելու, որ անփոխարինելի է։ Եվ այն ժամանակ կարծում եմ մամուլը այն դերն էր կատարում, ինչ այսօր Facebook-ն ու Twitter-ը։ Շատ հզոր զենք է, շատ։ Մամուլի միջոցով շատ հարցեր էին լուծվում։ Մամուլը քաղաքական ամենակարևոր գործիքն էր այն օրերին։